Բաքվի մանկավարժական Ֆեզեի շրջանավարտ, այնուհետև Բաքվի թիվ 2 մանկատան դաստիրակ, Ադրբեջանի ադատներով դաստիրակված 78 տարին բոլորած Լարիսա Լավերդյանը իր ցինիզմ անպարկեշտությամբ հայտարարում է, որ Վանոյի ողբերգական կյանքը թող դաս լինի նիկոլականներին։ Այս ջադուն կրկին անգամ հաստատում է, որ Վանո Սիրադեղյանը իրենց բարբարոս ցեղատեսակի զոհերից է և մեզ ժողովրդին հաթաթայ է տալիս, որ նույն ճակատագիրը նիկոլականներին է սպասվում։ Պարզվում է, որ նա ոչնչով չի տարբերվում գիշերային վամպիրներից։ Սակայն մի մոռացեք, որ քեզ ու քո տերերին մենք ժողովուրդը ձեզ վաղուց ուղարկել է պատմության աղբանոց։ Ցավոք մինչ օրս աղբանոցի կափարիչը փակող չկա, որի պատճառով էլ գարշահոտը տարածվում է։ Նիկոլականներ ջան, ոչինչ համբերեք, եղեք առողջ, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Փայլակ Ուրուսյան։ Դավիթ Խամբարյանը գրում է. Քոչոն ու Սերժոն պետք է որ իրենց միսիան ավարտած համարեն Հայաստանում, ում սպանել սպանել են, ինչքան որ գրփել գրփել են, հիմա ինչ են ուզում անել, ինչու են մնացել Հայաստանում, դրանք ինչ կապ ունեն երկրի ու հայ ժողովրդի հետ, ինչու չեն հեռանում, որն է դրանց նպատակը, ուզում են վերջնական կործանել, բայց ինչու, չէ որ Հայաստանն է նրանց ցեղից, ճահճից ու թրիկից դուրս քաշել, կոստյում հագնել ու փողկապ կապել սովորեցրել, լավ, միթե կարելի այսքան թուրք լինել։ Դավիթ Ղամբարյան։ Զգուշացնում եմ, Ռուսաստանի Դաշնությունը գնդակահարելու է 5-րդ Շարասյանը օգտագործելուց հետո։ Մտածեք ձեր ընտանիքների մասին Հայաստանի Հանրապետությունը թուլացնելիս։ Ֆակտոր TV-ի զրուցակիցը քաղաքագետ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության անդամ Հայկ Սյուքասյանն է։ Պարոն Սյուքասյան, այսօր Մոսկվայում հանդիպում են Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի փոխվարչապետերը, որոնք քննարկում են տարածաշրջանի ապաշրջափակման հարցերը։ Հայաստանի Հանրապետությունը որոշ ժամանակ առաջ կասեցրել էր այս հանձնաժողովի աշխատանքը։ Այդ ժամանակ էր, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի պահանջ է դրվել Հայաստանի Հանրապետության առջև, ինչքանով է հավանական, որ տարածաշրջանը կապաշրջափակվի առանց միջանցք տրամադրելու։ Ես կարծում եմ, ապաշրջափակման գործընթացը չի լինելու, իսկ եթե հավանականություն էլ կա, ապա դա դարերի գործընթաց է։ Մենք պետք է նկատի ունենանք, որ եթե ապաշրջափակում լինում է, տարածաշրջանի պետությունները քիչ թե շատ խաղաղվելու են, և տարածաշրջանը մի գուցե և զարգացման հուն կբռնի, բայց արդյոք սա ձեռնտու է ՌԴ-ին, ես կարծում եմ, ձեռնտու չէ։ Միայն Ռուսաստանի ցանկությամբ է ապաշրջափակումը տեղի ունենալու կամ չստացվելու։ Դե ենթադրում եմ, որ միայն ՌԴ-ի ցանկությամբ չէ, բայց ենթադրում եմ նաև, պիտի իմանանք, որ Ռուսաստանը կոնֆլիկտի սիրահար է։ Հիշենք Սիմոն Զավարյանին, որն ասում էր, որ ՌԴ-ն միշտ գալիս է լուծելու այն կոնֆլիկտը, որն ինքն է 5 րոպե առաջ սարքել։ Հետևաբար ես կարծում եմ, հայությունը շատ պիտի չկենտրոնանա այս խնդրի վրա, որովհետև սա երկար մաշող գործընթաց է։ Բայց Ռուսաստանը տարածաշրջանում արդեն իսկ չի ստացել այն, ինչին ձգտում էր։ Զորք ունի թե Վրաստանի մաս հանդիսացող Աբխազիայում և Օսիայում, թե Հայաստանում, թե Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Աղդամում ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը, ինչպես նաև ռուս զինծառայողներ կան Արցախում։ Դրանից ավելի ինչ պետք է ՌԴ-ն ստանա, որ թույլ չտա տարածաշրջանի ապաշրջափակում։ Նաև պիտի շարունակեն կոնֆլիկտը տակ պահել, որովհետև կոնֆլիկտների հանգստացումը կարծես իրենց ձեռնտու չէ։ Հետևաբար, եթե նույնիսկ ինքը թույլ տա, ես կարծում եմ, ապաշրջափակումը բարդ գործընթաց է, և եթե իշխանությունները մեր ժողովուրդը ունենան մտածում, որ դա կլինի արագ, դա հնարավոր բան չէ։ Չի լինելու արագ, որովհետև 40 հատ քարտեզներ են բերելու, ասեն այս քարտեզով անենք պրոցեսը, մենք ասենք չէ, մյուս քարտեզով, սա ընդհանրապես հոգեմաշող գործընթաց է լինելու, եթե մենք շատ կենտրոնանանք այս գործընթացի վրա։ Եթե ՌԴ-ի համար այդքան կարևոր է Սյունիքով ադրբեջանցիներին և թուրքերին ճանապարհ տալը, նշանակում է, կան գործիքներ, որոնք կիրառվելու են Հայաստանի Հանրապետության դեմ որպես ճնշման միջոցներ, որոնք են այդ ճնշման գործիքները,
Բացեն, որ ինչպես դուք եք նշում, կարող են չարձագանքել մայիսի 12-ից սկսած Սյունիք եւ Գեղարքունիք ադրբեջանական ներխուժմանը։ Դա նաեւ Հայաստանի Հանրապետությունում որոշ ուժերի օգտագործելն է պետության դեմ, խառնակ դրություն ստեղծելով։ Հայաստանի Հանրապետությունը 1990-ական թվականներից սկսած կախված է եղել մեկ բևեռից։ Դա նշանակում է, որ այդ բևեռն ունի բազմաթիվ միջոցներ, ճնշումներ իրականացնելու։ Եթե մեր գեներալիտետը սերեր չունենար դրսերում, պարզ է, այս պատերազմում չէինք պարտվի։ Հայաստանի Հանրապետության վրա ճնշումներ գործադրելու հնարավորությունները շատ-շատ են, բայց ես ուզում եմ Հայաստանի Հանրապետությունում գործող ծառայամիտ հատվածին տեղեկացնել, որ ինչքան այստեղից կանչեր են հնչում առ ինչ-որ բևեռներ դեպի ՌԴ, դեպի Մոզամբիկ, պետությունների հակակրանքը իջնում է այս պետության նկատմամբ։ Հինգերորդ շարասյուն կոչվածը գիշերցերեք զբաղված է ոչ միայն Հայաստանը թուլացնելով, այլև Հայաստանի Հանրապետության հեղինակությունը գցելով։ Եվ ես ուզում եմ զգուշացնել մի բան. Ռուսաստանը օգտագործում է սրանց և հետո գնդակահարում, թող գնա պատմություն ուսումնասիրեն։ Առաջին Հանրապետությունում, երբ հայ բոլշևիկները Հայաստանի Հանրապետությունը դավաճանապարհ մտցրել են ԽՍՀՄ կազմի մեջ, բոլորին գնդակահարել են։ Հետևապես, թող իրենք իրենց ընտանիքների համար այսօրվանից մտածեն, որովհետև ՌԴ-ն այդպիսի քաղաքական մշակում ունեցող պետություն է։ ՌԴ-ն իհարկե բանեսնելու է ճնշումը։ ՌԴ-ի ամենաուժեղ գործիքն Ադրբեջանն է, որը սիրով է օգտագործվում, որովհետև շահեր ունի և նաև անձնապես մեր հաշվին չաղանում է։ Դա ՌԴ-ի գործիքն է։ Ես ենթադրում եմ, Ալիևը հավանաբար ԿԳԲ-ական է, Մոսկվայի պետական համասարանում է, չէ սովորել, իրենց կադրն է, հայրը ԿԳԲ-ական է եղել։ Ռուսները Ադրբեջանի միջոցով են ճնշում գործադրելու, այստեղ նաև ներքին գործիքներ ունեն, գազ ունեն, տնտեսական գործիքներ ունեն, բայց ես մեր ժողովրդին մաղթում եմ առողջ մնալ, ամեն բան հնարավոր է, չկա այդպիսի իրավիճակ, երբ պետությունները ելք չգտնեն, մանավանդ, որ ելքը մեր աչքի առաջ է։ Նյութի աղբյուր Ֆակտոր AM Ինչպես Քոչարյանը հստակ քարտեզով կազմակերպեց Արցախի պարտությունը։ Բաքվի համար հեշտ հաղթանակ ապահովելու և Արցախի 7 շրջանները հանձնելու դիմաց Պուտինը ստանալու էր Արցախում ԽԱԱՊ ուժերի տեղակայման համաձայնությունը։ Թուրքիան դեմ էր, որ Ադրբեջանի տարածքում տեղակայվեն ռուսական զորամիավորումներ։ Էրդողանը մտածում էր ինչ-որ եղանակով վիժեսնել այս գործընթացը և հաստատել սեփական ազդեցությունը տարածաշրջանում։ Ռուսական ուղղաթիռի խոցումը հենց այդ նպատակն էր հետապնդում։ Անկարան համատեղ մոնիթորինգ կազմակերպելու առաջարկ ներկայացրեց։ Ռուսաստանի կողմից Ադրբեջանին հեշտ հաղթանակը և Արցախի 7 շրջանների հանձման համաձայնությունը հաստատվել է Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Բաց այդ 7 շրջանները Ադրբեջանին հանձնելը, Քոչարյանը համաձայն էր, որ Արցախը անցնի Ռուսաստանին։ Իր կարծիքով այդպես կարող էր ապահովել Արցախի անվտանգությունը և ստանձնել նրա վարչական շրջանների կառավարումը, տապալել իշխանությունը Հայաստանում։ Ռոբերտ Քոչարյանը բնականաբար տեղյակ էր թուրք-ադրբեջանական նախապատրաստվող պատերազմին, որի ընթացքում պետք է հանձնվեին 7 շրջանները։ Առաջնագծի բոլոր այն հատվածներում, որտեղ չկար Քոչարյանի ազդեցությունը, անկախ բոլոր հանգամանքներից, հայկական ուժերը հզոր հակագրոհ էին կազմակերպել, հասնելով հաղթանակների, իսկ երկրորդ նախագահի ազդեցության գոտիներում առանց դիմադրության կամ չնչին դիմադրության դասալեկության պատճառով արագորեն հանձնվեցին թշնամուն։ Քոչարյանը խաթարեց մայրաքաղաք Երևանից մինչև առաջնագից մատակարարման ողջ գործընթացը։ Պարբերաբար տեղեկություններ էին փոխանցվում հայկական զորքերի տեղակայման վայրերի մասին։ Ողջ առաջնագծի երկայնքով տարածեց ապատեղեկատվություն և հուսահատություն։ Քոչարյանը քայքայեց ողջ առաջնագիծը և հուսահատություն տարածեց բանակի շարքերում։ Այս հրեշի պատճառով հազարավոր հայորդիներ զոհվեցին, քանի որ խանգարում էին իր պլաններին։